Մարտի 27-ը թատրոնի միջազգային օրն է։ Այս տոնը աշխարհը նշում է 1962 թվականից, որպես ոչ միայն մասնագիտական տոն, այլև միավորող օր, քանի որ ընդունված է կարծել, որ ի տարբերություն այլ բնագավառների, արվեստն աշխարհը միավորելու ուժ ունի։ Այս օրը Հայաստանում ևս ավանդաբար նշվել է, միշտ էլ թատրոնը մեր երկրում առանձնահատուկ վայր է եղել։ Երբ որ դուք կպատմեք այս սոսկալի դեպքի մասին Սևադին, խնդրում եմ ցույց տաք ինձ այնպես, ինչպես ես կամ։ Ոչինչ չբացեցնեք, ոչինչ չարելացնեք, այ, ցույց տվեք ինձ այսպես։ Ակնհայտ է մի փաստ, վերջին տարիներին թատրոնը ոչ միայն հեղինակազրկվել է, այլև ասես կտրվել է մեր իրականությունից։ Իհարկե կարելի է ենթադրել, որ տեխնոլոգիական զարգացումը պետք է քչացներ թատրոնի հանդիսատեսների թիվը, բայց կա շատ ավելի լուրջ խնդիր, որի մասին ոչ ոք չի բարձրաձայնում։ Խորհրդային միությունը գաղափարական որոշակի սահմանափակումներ, բայց նաև խնդիրներ է դնում արվեստի և մասնավորապես թատրոնի առջև։ Ինչու՞, որովհետև խորհրդային ժամանակին անհրաժեշտ էր խորհրդային քաղաքացի, ընդհանուր իդեալով, մտածողությամբ, լեզվով և նույնիսկ հումորով։ ԽՍՀՄ փլուզումից հետո հայկական թատրոնում տեղի ունեցավ հսկայական մի փոփոխություն։ Պետությունը սկսեց ոչինչ չպատվիրել։ Սա ծանր ազդեցություն թողեց, քանի որ պարզվեց, որ հայկական թատրոնն ինքնին չունի այնքան ներուժ, որպեսզի ստեղծի նոր գեղագիտություն։ Սրա արդյունքը եղավ այն, որ 25 տարվա ընթացքում բացառությամբ մոտ 1 տասնյակ բեմադրությունների թատրոնը ոչ մի կերպ չարձագանքեց նոր ժամանակներին։ Ապուշ, որ մատդ պորտի տանել չես կարող, ինչ բերի վրա լպարտում ես դու ծկան հայացքներես նետում կանանց գորտի աչքերով։ Ինքնահոսի մատնված թատրոնը շարունակեց խորհրդային ավանդույթը, փորձեց պահել այն մարդկանց, ովքեր թատրոն գալու սովորույթ ու կուլտուրա ունեին, բայց դա արդեն կեղծ է, որովհետև թատրոնն այլևս գաղափարներ և գեղագիտություն չի թելադրում։ Հակառակը, օրինակ դերասանների մեծ մասը սեր խաղալիս գոռում է, կարոտ խաղալիս ճղաձգվում, և չկա այն քննադատը, որ թերությունները մատնանշեն, բացահայտի նաև գյուտերը։ Ավելին, բովանդակային խնդիրն այսօր այնքան անպատկերացնելի է, որ երբեք նույնիսկ չի նշվում, թե հատկապես ինչի համար է շնորհվում մրցանակը։ Կիրթ, իսկապես շատ կիրթ մարդ է, զարգացած մարդ է, չի ուզում գա այդ ներկայացումները նայի, որտեղ այդ տեղի միտքը այնքան պարզունակ է, որ իրան արդեն բանա անում է, ասում է, դե լավ, այսքանը գիտեմ էլի։ Այդ նույնն այն, որ ես հիմա ձեզ շատ խելոք տեսքով ասեմ, լավ է լինել հարուստ, քան աղքատ։ Բովանդակության բացակայությունը հանգեցնում է ոչ ստեղծագործական երևույթների, բամբասանքի կամ օրինակ զուտ տեխնիկական միջոցների քննարկմանը։ Առաջներում այս տանկետները մի հատը, որ բարձրանում իջնում էր, էլպեսի ձայներ գալիս, կարծես ատոմային ռումբ էին գցել, ստիպված երաժշտությունով բանով փակում էինք։ Հիմա դուք տեսնում եք, որ իրանք այսքան 47 շտանկետ առանց ձայնի աշխատում են և ընդունում են տարբեր կոնֆիգուրացիաներ։ Իհարկե այսօր էլ կան դերասաններ ու ռեժիսորներ, որոնք տաղանդավոր են, փորձում են փրկել հայկական թատրոնը, հույս են ներշնչում, բայց քանի որ չկա ոչ քննադատություն, ոչ էլ որոշակի պահանջ թատրոնից, թատրոնը շարունակելու է մեր իրականությունից անկախ իր գոյությունը։ Գևորգ Էմինտերյան, Սուրանկյուն։